Արդեն 2 ամիս է, ինչ Ադրբեջանը հանցավոր եւ վահաբեկչական գործողություններով շրջափակման մեջ է պահում Արցախի հանրապետության շուրջ 120 000 բնակչությանը, նպատակ ունենալով էթնիկ զտում իրականացնել։ Շրջափակման դրա հետ նաև Հայաստանից Արցախ միակ էլեկտրագիծը կտրելու, միակ գազատարը խափանելու հետևանքով Արցախի բնակիչները ներառյալ շուրջ 30 000 երեխա, 20 000 տարեց, 9 000 հաշմանդամություն ունեցող անձ կանգնած են թերսնման ու ցրտահարման ռիսկի առջև։ Այս շրջափակումը հակասում է միջազգային իրավունքի բոլոր նորմերին և Ադրբեջանի կողմից ստանձնած պարտավորություններին, այդ թվում 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռագողմ հայտարարության շրջանակում։ Երկու ամսվա ընթացքում միջանցքը փակ լինելու պատճառով Արցախ չի ներմուծվել ավելի քան 26 000 տոննա բեռ։ Առողջապահության համակարգի համար դա նշանակում է դեղորայքի, բժշկական պարագաների ու սարքավորումների պակաս։ 2 ամիս է առողջապահության համակարգը գործում է խիստ սահմանափակումներով, գրեթե ամբողջությամբ ներքին, միջև շրջափակումը պահեստավորած պաշարների հաշվին։ Երկու ամիս շարունակվող շրջափակման ընթացքում Արցախում ավելի քան 240 երեխա է ծնվել։ Ադրբեջանցիների կողմից միջանցք փակելուց հետո սա Արցախի առողջապահության ոլորտից միակ դրական լուրն էր։ Շրջափակման պատճառով Ստեփանակերտի ծննդատունը լուրջ խնդիրներ ունի։ Դեղորայքը և բժշկական պարագաները սպառման եզրին են։ Եթե միջանցքը չբացվի, խնդիրը կրիտիկական կդառնա։ Естественно, эти запасы не безграничные, естественно, в условиях блокады доставлять какие-то товары не представляется возможным в том количестве, в каком нам необходимо, поэтому продолжающаяся блокада чревато ситуации, когда мы столкнемся с очень серьезными проблемами, то есть у нас не будет элементарно препаратов для организации качественной медицинской помощи женскому населению. Խնդիրը միայն դաղերի պակասը չէ։ Արցախ մտնող միակ էլեկտրագծի վթարը Ադրբեջանի կողմից վերահսկվող տարածքում գազամատակարարման խափանումն Ադրբեջանի կողմից ձմռան ամիսներին ավելի են բարդացրել իրավիճակը։ Այս պահին ծննդատանը համապատասխան ջերմաստիճանն ապահովել հնարավոր չէ։ Наш центр отапливается посредством собственной котельни, которая работает на газе. И вот эти регулярные отключения газа, естественно, приводят нас к той ситуации, что мы вынужденно переходим на обогрев помещений здания Центра охраны здоровья матери и ребенка за счет электрических обогревателей. Հանրապետությունում ջերուցման հետ կապված դժվարություններ ունեն բոլորը, իսկ դեղորայքի պակասը լուրջ խնդիրներ է ստեղծել հատկապես մանկահասակ երեխաներ ունեցող ընտանիքներում։ Հաճախ սովորական ջերմիջեցնող դեղն անգամ դեղատներում չեն կարողանում գտնել։ Ունեմ 3 երեխա, 2 աղջիկ, 1 տղա, տղայի հետ պարկած ենք հիվանդանոցում, արդեն 2-րդ օրն է, իսկ այն 2-ը տանն է։ Դպրոցներ փակել են, 3-որ դպրոցա, միշտ տանը։ Երեխաները չեն հասնում տարը սովորեն, ինչ որ մի բանի ըմբռնեն։ Սննդի պակաս, մի բանջար եղեն, որը բացակայում է։ Ու դեղորայքներ, կան դեղեր, որոնք չեն ճարվում, մանկական կերերը,